Parevtes, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Ընդրեցեք Արևմտյան Հայաստանի ծեր պատգամավորները։ Թուրքիան Չիցանգար 2026 թվականի օլիմպիական խաղերը կազմակերպել Արևմտյան Հայաստանի պատմական տարածքին։ Ստեփանագերդի եւ Դիրապսոլի մեջ դիհիմնվին արևելային ներգայացությունները։ Ռուսաստանի Տաշնության արդակին գործոս նախարար Ամերիկայի Միացյալ Նահանգները գժխտե Սուրյո մեջ ֆոսֆորային ռումբերի օգտագործման փաստը։ Հայաստան, արվեստ, մշակույթ, հավերժություն։ Ամերիկայի հայկական թանգարանը նոր ցուցահանդես ներկայացուցած է։ Հայ դիրիժորները Բենտերեցկիի, Հոփելյանի, Աստղափոյլի շարքին։ Մասնակցեցեք ընտրություններուն նոեմբեր 22-ին մինչև դեկտեմբեր 1։ Ընտրություններում մասնակցելու համար սեղմեցեք ստորև դեղատրված հղման վրա, ուր կգտնեք պատգամավորները օգտին կվիարկելու ցեզի անհրաժեշտ բոլոր հնարավորությունները։ Հարցաթերթիկին մեջ լրացուցեք ձեր քաղաքացիության ցեվաթերթիկը եւ մասնակցեցեք ընտրություններուն։ Գրանցվել է յետ ձեր ցեվաթերթիկի վերջավորության գրնակ կվիարկել «Այո», «Ոչ» կամ «Ծերմբա»։ Դուք կգնաք ցանոթանալ յուրաքանչյուր տեխնազույգի դվյալներուն սեղմելով անորմալ կանոնին վրա։ Գարին, եթե Թուրքիան 2026 թվականի օլիմպիական խաղերը անցնելու իրավունք կստանա, ապա չի գնար լիարժեք կատարել իր վրա թրված խնդիրները, քանի որ ահռելի ներդրումներ կբահանջվին խաղերը Էրզրումի մեջ անցնելու համար։ Էրզրում, Արևմտյան Հայաստանի տարածք, Ստրիանովոստի, ըսած Էրզրումի նահանգապետ Սեյֆեդին Ազիզօղլուն, դերեկատվություններուն համացայն անարաջարգած 2026 թվականի խաղերում մեկ մասը կազմակերպել Սոչիի մեջ։ Մենք կցկնենք ստանալ օլիմպիական խաղերը անցնելու իրավունք եւ կհավատանք, որ Էրզրումը գնա այդ ընել Սոչիի հետ։ Էրզրումի մեջ չկան թահուկավազքի համանախադեսված ճանապարհներ եւ սա այնպիսի խնդիր է, որուն համար հարգավոր է մեծ ներդրումներ, սակայն այդպիսի հնարավորություններ կան Սոչիի մեջ։ Այդ պատճառով գրնանք միասին կազմակերպել այս ամենը, սա Ձե Ազիզօղլուն։ Հիշեցնենք, որ 2019 թվականի սեպտեմբերին կընդդրվի օլիմպիական ցմերային խաղերում այրակաղակը։ Ավելի վաղ հաղորդված է, որ Էրզրումը, Արևմտյան Հայաստան, Ստոկհոլմի, Շվեդ, Գալքարին, Կանադա եւ Իտալական Միլան, Թուրին եւ Կորդինա պետք է հյուրընկալեն խաղերը։ Սոչին հյուրընկալած է 2014 թվականի ցմերային խաղերը։ Այս նպատակով կառուցած են բազմաթիվ կառույցներ, ինչպես օլիմպիական մարզաթաշտ, ֆիշտը, մեծ ցարույցի բալադը, փակի սահաթաշտը, ցմերային սպորտացևերու բալադ, այսբերգը, սանգի թաուգային սպորտացևերու գետրոնը, փոփսեյլի, համանախադեսված վասկուղուն եւ շատ ուշ այլ կառույցներ։ Հիշեցնենք, որ 1917 թվականի դեկտեմբերի 29-ին խորհրդային միության ժողովուրդներու խորհուրդը հրճագեց Թուրքա-Հայաստանի հայրենիքնորոշման իրավունքը, մինչև իրենց անկախությունը։ 1920 թվականի հունվար 19-ին Արևմտյան Հայաստանը դեֆակտո անկախ պետություն է, որ ջանցված է Փարիզի խորհրդաժողովի ժամանակ եւ 1920 թվականի մայիսի 11-ին Սան Ռեմոյի խորհրդաժողովի տաշնակիցներու քերակույն խորհուրդը ջանցած է Արևմտյան Հայաստանը, որու սահմանները հարևան պետություններուն հետ։ Հաստատված է Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնի կողմէ 1920 թվականի նոյեմբերի 22-ին արբիտրաժային որոշման համաձայն, սակայն այն չէ ջանցված ՄԱԳ-ի կողմէ, քանի որ այդ տարածքները Թուրքիա կողմէ բռնակրված են։ Հիշեցնենք նաև, որ 1894-1929 թվականներուն Արևմտյան Հայաստանի բռնակրված տարածքներու փնիկ հայ բնակչությունը ենթարկված է ցեղասպանության, ինչը շարունակաբար իրականացուցած է թրքական երեք կառավարությունները։ Արցախի Հանրապետության Պետական նախարար Գրիգորի Մարդիրոսյանն ու Մերսենիեստրի Մոլդովական Հանրապետության փոխվարչապետ Ալեքսեյ Ցուրգանը ըստորակրած են երկու հանրապետություններեն ներս արևդրային ներգայացություններ հիմնադրելու մասին համաձայնագիր։ Ինչպես կհայտնեն Արցախի Հանրապետության Պետական նախարարի աշխատակազմեն, Գրիգորի Մարդիրոսյանը համոզմունք հայտնած է, որ համաձայնագիրի վավերացումը կամրաբնդե երկկողմ տնտեսական գաբերն ու որակապես նորմագարտակի կհասցնի արգահարաբերությունները։ Ալեքսեյ Ցուրգանը նշած է, որ երկու հանրապետությունները ներս արևդրային ներգայացություններու հիմնադրամը սպասված իրադարձություններ, որ կորզնական քայլերու համար նոր հնարավորություններ պիտի ստեղծե։ Անհամոզմունք հայտնած է, որ սա մեծապես կնվաստ է երկու երկիրներու տնտեսական միջավայրներու ներդրումային, քրավչության բարձրացման ու նոր գործարարգաբերու ստեղծման։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու իշխանությունները կշարունակեն հերքել Սուրյո բնակիչներուն թեմ ջերմակ ֆոսֆորով ռումբեր օգտագործման փաստը։ Այսօր մասին հայտարարած է Ռուսաստանի արդակին գործոս նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, Թաշնային լրատվական գործակալության թղթակիցին։ Զախարովան նշած է, որ Իդլիբի ապարազմականացված կոդի են ներս իրավիճակը կշարունակե լարված մնալ։ Ջիրնի շրջանի զինյալները ռմբակոծած են իշխանական ուժերու թիրքերը, որուն հետևանքով զոհված է 18 զինվոր։
Ռուսաստանի Չաշնության արտաքին գործոստ նախարարության ներկայացուցիչը ընդգծած է նաև, որ Մոսկվային կան հանգստացնեն Սուրիո մեջ Ամերիկյան Միացյալ Նահանգներու գործողությունները։ Սուրիական ԶԼՄ-ներու դվյալներով Ամերիկյան Միացյալ Նահանգներու ղեկավարության ներքո միջազգային Չաշնության օտանավները հարձակած են դեր զորի նահանգի հաջին քաղաքին վրա։ Զոհված է շուրջ 40 մարդ, առհասարակ կանայք և մանուկներ։ Օգտագործված են ջերմակֆոսֆորով արգեր, սակայն Ամերիկյան Միացյալ Նահանգները գժխտե այդ, հայտարարած է Զախարովան։ Սուրիո մեջ իր աբորինի ռազմական ներկայությունը պահպանելով Ոշինգտոնը չի նպաստել այդ երկրի խաղաղության։ Ամերիկյան Միացյալ Նահանգներում Մասաչուսեթսի Ուեթերթաուն քաղաքի Ամերիկայի հայկական թանգարանի մեջ նոյեմբերի 15-ին կատարված է նոր ցուցահանդեսի բացման արարողությունը։ Այսօր մասին կհայտնի Ուեթերթաուն Week Local լրատվամիջոցը։ Հայաստան, արվեստ, մշակույթ, հավերժություն խորաքիրով ցուցահանդեսը կներկայացնի 3000 դարվա հայոց պատմությունը ուրարդյուն մինչև մեր օրերը։ Ավելի քան 50 ցուցանմուշներու շարքին կարելի է գտնել ինչպես 20-րդ դարու մանգան գաշպեգոշիկներ, այնպես էլ Քյոթահիայի կամ Գուդինայի 12-րդ դարու անոթներ։ Ձրակիրին հեղինակը թանգարանի նոր գործադիր դնորեն Ջենիֆեր Մանսոնն է։ Սա անոր բաստոնակվարման ընթացքին բացված առաջին ցուցահանդեսն է։ Մանսոն նշած է, որ այս հավաքածոն կազմելով ցանկացած է փոքր մանրուքներով ընդգծել այդպիսի երևույթներ, որոնք կներկայացնեն հայկական մշակույթի կարևորագույն էջերը, ինչպես օրինակ քրիստոնեության ընդունումը, քիրքերու քյուդը, հյուսվածեղենի մետաղագործության և հաղճաբակայա աշխատանքներու ավանդույթները, ցեղասպանության ողբերգությունն ու այն, թե ինչպես հայերը հասած են Միացյալ Նահանգներ, թարնալով հայկական աշխարհի կարևոր մեկ մաս։ Հավաքածուի մեկ մասով ներկայացված են թանգարանին նվիրաբերված արարքներ, որոնք կպատմեն առանցին հայ ընտանիքներու պատմությունը, մասնավորապես ցեղասպանության են բերգված ընտանիքներու, որոնք հասած են Միացյալ Նահանգներ։ Ցուցահանդեսի արարքներու շարքին 1915 թվականին պահպանված սկեսմը, այդ կարճատև ջերմակ փամբակի ասկեստը գրած է Արաքսիա Գրիգորյանը, երբ ան գտնված է հունական սիրո սկղզի որբանոցին մեջ։ Ցեղասպանության ժամանակ իր ձնողները գործընցնելով Արաքսիային բաժնած են իր քույրերեն և դարած են որբանոց, և ան պահած է այդ ասկեստը որպես հիշադակ։ Հայաստան, արվեստ, մշակույթ, հավերժություն հավաքածուն կպահպանվի թանգարանի հիմնական հավաքածուներու շարքին։ Հարաչիգայի թանգարանը ներս գնախադեստվին ընդլայնված հավաքածուներ, որոնք խորաբես կանտրադառնան ցեղասպանության։ Աշխարհը գշարունակ է նշել հայ և գերմանացի արմատներով լեհ կոմպոզիտոր դիրիժոր Քշիշտով Բենդերեցկիի ծննդյան 85-ամյակը։ Հիշեցնենք, որ արվեստագետի Հոբելյանին նվիրված միջոցառումները մեկնարկած են փետրվարին Երևանի Արամ Խաչատրյան համերգասրահին մեջ Մայստրոյի ներկայությամբ։ Հոբելյանական համերգներուն Բենդերեցկի ստեղծագործություններում մեկնաբանման փանտես եկան Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ, Պետական սիմֆոնիկ, Սենեգային, ազգային օպերային թատրոնի նվագախումբերը, Հովեր Պետական Սենեգային երգչախումբը։ Հրավիրված էին լեհ ջանցված երաժիշտ մենակատարներ նույնպես, 4 օպերաներու, սիմֆոնիաներու, նվագախումբային գտորներու, բազում կորձիկային կոնցերտներու, մասնավորապար գրոնական քրվածքներով երգչախմբային ստեղծագործություններու, ինչպես նաև սենեգային ու կորձիկային երգերու հեղինակ Բենդերեցկիի մասին դիրիժոր Էդուարդ Թոփչյանը մեզի հետ զրույցին նշեց. «Հաջող կմտածեմ, որ այսօր դժվար է երաժշտություն գրելը, ու չեմ կարծեր, որ Մոցարտի պես մեկնալ գծնվի, քանի որ բոլոր նոթաներուն հետ կարծես ամեն ինչ արված է»։ Բայց կա Մենտերեցկին, որ իսկական երաժշտության վրա խաչ չկաշելով հրաշալի երաժշտություն կստեղծե, անոր նման երկրորդին չեմ ճանչնար։ Վերջերս Վարշավայի մեջ Մենտերեցկի ծննդյան Հոբելյանը նշվեցավ անորը ստեղծագործություններու փարադոնով, աշխարհահռչակ երաժիշտներու ներկայությամբ։ Բավական է նշել հրավիդյալ դիրիժորներեն մեկ երկուքի անունները՝ Քրիստոֆ Էշենբախ, Լեոնարդ Սլատկին, Վալերի Քերքիև, Մաքսիմիլիանո Վալտես, դիրիժորական աստղափույլի շարքին էին նաև Էդուարդ Թոփչյանն ու Սերգեյ Սպանտյանը։ Թոփչյանը ղեկավարած է կոմպոզիտորի 5-րդ Սպանտյանը, 2-րդ Սիմֆոնիան։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մարաթի համույթի գադարումները։
Դեսավորողական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության 60-ական գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։